Մեծ արվեստագետ, որ մնայուն հետք է թողել համաշխարհային մշակույթում, 2013-ին հիմնված եւ թարգմանաբար ճամփորդ նշանակող յոլ ջութաթերական խումբն այսպես է բնութագրում երկհան կոմիտասին եւ հանդիսատեսին հնարավիրում ճանապարհորդության դեպի երաժիշտ եւ երկհան կոմիտասի կյանքի պատմություն։ Կոմիտաս թատերական ներկայացումը հանդիսատեսի դատին ներկայացվեց հոկտեմբերի 22-ի պրեմիերայով Ստամբուլի Հայոց Պատրիարք Քարանինկից Սուրբ Որդված Որոթման եկեղեցում։ Մի շարք աղբյուրներ, գրքեր եմ հետազոտել, չէի ցանկանում որևէ սխալ թույլ տալ, ինչ էլ անենք, բավական չի լինի այս պատմության համար։ Խոսքերը բավարար չեն Կոմիտասի պատմությունը ներկայացնելու համար, պետք էր որոշում կայացնել, կամ Կոմիտասի կյանքից մի դրվագ էինք ներկայացնելու, կամ կյանքի ամբողջական պատմությունը։ Որոշեցինք երկրորդն անել, քանի որ Թուրքիայում հանդիսատեսը ծանոթ չէ Կոմիտասի կյանքին։ Եկեղեցում բեմադրվող ներկայացման ամբողջ ընթացքը ուղեկցում է հայկական լուսավորիչ երգչախմբի Կոմիտասյան կատարումներով։ Թատերախմում ներգրաված են թուրք քուրդ արվեստագետներ, ովքեր ծանոթացել են Կոմիտասի պատմությանն ու ջանքներ դրել այն ներկայացնելու հանդիսատեսի դատին։ Ներկայացման ղեկավար Էրսին Ումուտ Գյուրերի համոզմամբ Կոմիտասի պատմությունը ներկայացնելով պատմում են նաև իրենց պատմությունը։ Հայերեն, թուրքերեն, քրդերեն մի շարք ստեղծագործություններ Կոմիտասի շնորհիվ են հասել մեր օրեր։ Գյուլերն ընդգծում է եկեղեցու ներկայացումը բեմադրելը եւ կախարդական է եւ բարդ։ Ըստ նրա, Թուրքիայի հանդիսատեսը հենց այստեղ պետք է ծանոթանա Կոմիտասի կյանքի պատմությանը, հայոց ցեղասպանության թեմային։ Շատ կարևոր ենք համարում, որ ոչ քրիստոնյա հանդիսատեսը նույնպես գա եւ եկեղեցում դիտի այս ներկայացումը։ Կոմիտասին 1915 թվականը հասկանա հենց այստեղ։ Թատերախաղը հիմնված է Փարիզի հոգեբուժարանում գտնվող Կոմիտաս վարթապետի հիշողությունների վրա, որոնք հանդիսատեսին տեղափոխում են երկհանի ծննդավայր Քյութահյա, Հայաստան, Բերլին և Փարիզ։ Ներկայացում ինչպես հայոց ցեղասպանության սարսափելի իրականությունը, այնպես էլ Մարգրիտի հետ ծանոթությունը Էջմիածնի կաթողիկոսությունում անցկացրած տարիները։ Կոմիտասի մամնավորում է թուրք հայտնի դերասան Ֆեհմի Քարաարսլանը։ Ներկայացումը կարելի է դիտել ինչպես թուրքերեն, այնպես էլ ֆրանսերեն։ Ամոթով պետք է ասեմ, որ ինչպես շատ թուրքեր, ես էլ Կոմիտասի մասին չգիտեի։ Սա առիթ եղավ, պետք է ճանաչենք նրան։ Այս հողերում ծնված մեր ընդհանուր արժեքն է։ Կոմիտասի երաժշտության երկրպագուն եմ դարձել։ Պատմությունը շատ հուզիչ է։ Սուրբ պարտականություն է նրան բեմի վրա ապրեցնելը, մարդկանց ներկայացնելը։ Բեմադրության ընթացքում հնչում են Կոմիտասի տարբեր ստեղծագործություններ Քարե Արսլանի կատարմամբ։ Կոմիտասի երաժշտության երկրպագուն դարձած դերասանը նշում է, որ վարթապետի կյանքի ողջ պատմությունը ներկայացնելը հեշտ չէ։ Պատմությունը բազմաշերտ է։ Ներկայացումը Փարիզի հոգեբուժարանից է սկսվում, որտեղ Կոմիտասը երևակայական Գարան հետևից իր հիշողությունների գիրկն է ընկնում։ Գարան հետքերով մանկությունն ենք տեսնում Բերլինը, Փարիզը։ Ստամբուլը լքելու տեսարանները, թե ինչպես է մյուս 235 հոգու հետ բերման ենթարկվում, չանքերը ուղարկվում։ Ինչեր են լինում այնտեղ։ Քարե Արսլանը պատմում է մի օր Կոմիտասը Հայաստանում բեմադրելու իր ցանկության մասին։ Այս ներկայացումը նրա մասին է, թե ինչպես միամտությունը, անմեղությունը ոչնչացվեց վայրենության մեջ։ Մեր նպատակն է սա ցույց տալ։ Երբ մարդկանց ներկայացնում ենք մեկ մարդու կյանք, շատ ցավալի պատմություն, մարդիկ կարողանում են կարեկցել։ Յոլջու թատրոնի եւ լուսավորիչ երգչախմբի համագործակցությամբ Կոմիտաս ներկայացումը մեծ հետաքրքրություն էր առաջացրել։ Այն ավարտվեց Լեփլեցուն դահլիճի հոտնկայս ծափահարությունների ներքո։ Վարդուհի Բալյան, Էրոլ Քարաքայա, Ստամբուլ, Թուրքիա։